շտաղան սկսեց անկան շատ ամ։ Ուրեմն սկսվեմ իմ կողմից հարաբարակված փաստաթղթից այդ պրոյեկտը, որը առաջարկել է Լավրովը ամսի 25-ին հուլիսի, երբ Մոսկվայում Արադ Միրզոյանը Ադրբեջանի հետ միտը եւ ինքը հանդիպել են, իրականում դա իրական փաստաթղթ էր եւ այնով որ ասում ասլիվա գնացել, սա սլիվ չէ եղել, սա սլիվը ինձ են արել, ես հրապարակել եմ այդ փաստաթղթը եւ հրապարակել եմ ճիշտ եմ արել, որովհետեւ այդ առաջարկը, որը արել է Լավրովը, դա պետք է ընդունի Արցախի ժողովուրդը, արդյոք պատրաստ են նման առաջարկ ընդունել թե ոչ, եւ գաղտնի պահել նման առաջարկը, փաստաթուղթը ես բարոյական իրավունք չունեի նամանավանդ այս օրհասական պահին, ուղղակի ես ուզում եմ մարդիկ ծանոթանային այդ փաստաթղթին, եւ այո, շատերը շոկ են ապրել այդ փաստաթղթից, որովհետեւ երևի որ Ալիևին ասեինք մի հատ փաստաթղթ մեր վրա ուղարկի, կարող է ավելի դեպի մեր կողմ լինել, քան թե Լավրովի առաջարկածը, այսքանը։ Բայց ասեմ, որ արտաքին քաղաքականության մեջ շատ արագ են բաներ փոխվում նամանավանդ Ռուսաստանում, եւ շատ հնարավոր է մի 170 աստիճանով փոխի Ռուսաստանը իր վերաբերմունքը։ Այս պահին գտնում եմ, որ այս օրհասական պահին մենք պետք է տեսնենք ով է մեզ ձեռք մեկնում եւ այդ ձեռքը բռնենք։ Հետո ես խոսամ մի փոքր այդ փաստաթղթի վերաբերյալ, այն որ ասում են, «Ա, բան, սենց կեղծ է», եւ այլն, կեղծ չէ, դա իրական պրոյեկտն է եղել, ես անկապեն էլ չունի վերանում, այն մի քիչ զոմբիերը ունի, մեկ էլ փոխտված մարսակա, չէ՞, որ ասում են սորոսական ականջներ արվում այդ փաստաթղթում եւ այլն, ցավոք սրտի իրականում դա Ռուսաստանի կողմից առաջարկած նա, այդքանով ավարտինք, սիրում ենք Ռուսաստանը, թա չէ այդ առաջարկալ Լավրովը։ Անցնենք անվտանգության խորհրդի նիստին, ՄԱԿ-ի, ինչա տեղի ունեցել, նախ այդ շատ այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը ցույց է տվել, որ Ղարաբաղյան հարցը, Լեռնային Ղարաբաղի հարցը, դա Ադրբեջանի ներքին խնդիրը չէ, եւ այդ առումով շատ մեծ առաջընթաց է ապրել դալգասոչնի պերսպեկտիվի, նաեւ մենք սպասում ենք, մարդիկ ասում են, բա ոչ մի բան չորոշվեց, դեռ պետք է որոշվի, երևի վաղը կամ մյուս օրը արդեն մենք իմանանք, էլի վետո դնող եղել է, բանաձև են ընդունում, թե հայտարարություն են անում, եւ կարծում եմ դեպի մեզ ալնել այդ հայտարարությունը։ Դրա համար արտաքին առումով ինչու ենք պասիվ, այս պահին սպասում ենք այդ որոշմանը, որ այդ ՄԱԿ-ը պետք է որոշի, եւ որի հետ մենք պետք է լինելու հաշտվենք, որովհետեւ դա արդեն մեկ երկիր չէ, այլ կարելի ասել աշխարհի ուժերն են նստած մեր հասնելու որոշում, դրա դեմ գնալը մեր համար շատ ծանր հետևանքներ է բերելու։ Այսքանը դրսի մասով, եւ ուզում եմ մի քանի բառ ասեմ ներքին կյանքից, որովհետեւ այս երկու օրը իրադարձություններ են կատարվել, նախ գնալով այո, ամեն ինչը պակասում է եւ սովա մեզ սպասում, ասեմ, որ ալյուրի պաշարներն են շատ քիչ մնացել, դեֆիցիտ կա ալյուրի, դա նաև կապված էր թերի աշխատանքից որոշ մարդկանց, բայց նաև ընդհանուր առմամբ գլոբալ առումով այս բլոկադայի հետևանքն է, նաև մսի պաշարներն են սպառվում, դեռ կան, բայց նաև հազարավոր ապարանքներ չունենք, եւ ասեմ, որ նման պարագայում մենք չենք կարելու երեխաներին դպրոց ուղարկել, սա պարզ երևում է, այսինքն վարելիք չկա, ոչ մի պարագաներ չկան եւ այլն, եւ դպրոց ուղարկելը այս պայմաններում հնարավոր չի լինելու, ասեմ, իմանաք, սովը գնալով աճելու է, եւ մարդկանց մոտ տարբեր դրամատուրգություններ են ծագում, մեկը ասում է դուրս գանք գնանք, ես անկեղծ ասած ես ինձ հասկանում եմ, որովհետև ինձ էլ ունեմ 3 երեխա այստեղ, եւ ես կոպիտ ասած 10-ովկա չեմ անում, էլի որ իմ երեխաների համար սրեդնի պատրիբիցիսկի մարդ եմ, եւ իմ ռեալնոստը չեմ կորցնում, ես գիտեմ ինչն է պակաս, գիտեմ, որ մեր երեխաների ռացիոնը շատ խախտված է, այդ առումով ես միտեղ էլ հասկանում եմ, մարդիկ ասում են՝ բացի գնանք, որովհետև պատերազմից հետո մարդիկ սպասում են՝ բան պետք է փոխվի, չի փոխվի, ցավոք սրտի, այդ առումով հույսները կտրված են։ Բայց նաև երեկեք այլ տեսակետից նայենք, օրինակ ինձ մոտենում են զոհվածի մայրեր, եւ մեկը չի, երկուսը չի, ու խնդրում են ամեն ինչ անել, որպեսզի մենք այստեղ մնանք, իրենք ասում են, որ մենք պատրաստ չենք թողնել մեր երեխաների այդ շիրիմները, եւ նույնիսկ ասում են, որ մենք բոմժ ենք, եւ իրականում
ժողովուրդ պետք է մենք հասկանանք, ես երեք չորացի օրը այդ online մաս նիստին իր կառավարության խոսք ունեցա եւ որպեսզի կարճնեմ ասացի, որ եթե ձեզնից 90%-ը տեղ ունեն գնալու, ապա ժողովրդի 90%-ը բոմժ դառնալու։ Եվ եթե մենք 100 տարի առաջ նման պայմաններում ենք եղել եւ մեր նախկինները ամեն ինչ արեցին մնացին ստեղ եւ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը Նախճեվանի սցենարով չգնաց եւ այդ առումով ես գիտեմ շատ դժվար է, բայց մենք պետք է հանուն մեր ազգային արժեքների ամեն ինչ անենք, որ մնանք այստեղ։ Ես գիտեմ, որ շուտ թե ուշ ճանապարհը բացվելու է եւ գիտեմ, որ բավականին քանակ է դուրս գալու, բայց ես համոզված եմ, որ այդ քանակից մեծամասնությունը, որ այստեղ աստվածանի նորմալնի հետ է դառնալու, որովհետեւ ես ասեմ, չուժոյ տեղ է ժողովուրդ, դուք գնալու եք, տանջվեք ձեզ մեջ, ամաչելու եք, ասեք, որ Ղարաբաղցիներ եք։ Լուրջ եմ ասում, ակցենտ եք թաքցնելու, դուք ձեր մեջ ձեզ ուտելու է, դուք պատկերացնում չիք տա ինչ ալի, դրանդդամուկ ամեն ինչ պիտի անի վեր մնանք ստեղ։ Եվ ցավոք սրտի ես այս առումով ասեմ, դիլեմի մեջ եք, տարբեր ուղություններ կա եւ ես քանի օր շատ ամեն ինչ բարձրանելու, սպասենք տեսնենք։ Չեմ կարդում կոմենտարիաները, որովհետև շատ դեպքերում իմչում հուվերք ենք իրում, ասում է, այդ պրոյեկտին բախել չէ Լավրովի ստորագրությունը կապեն, սենց անկապեն է ինտիրում, տհանդան շատ դեպքերում կոմենտները կապում, այդքան հավես չկա։ Եվ ուզում եմ մի փոքր խոսամ ներքաղաքական այդ խմորումներից։ Ցավոք սրտի մարդիկ չեն հասկանում, որ ինչ վիճակում են գտնվում, որ երկիրը իրոք մասից կախված է եւ պարզ չի դեռ ինչպեսի ուղությամբ կշարժվենք, դուրս կգանք, կմնանք, ինչ կսկսվի այստեղ եւ այլն, բայց այստեղ որոշ քաղաքական ուժեր, այդ պարլամենտում ամեն ինչ թողած, բեների ամնալած, ինչ գիտեմ, խմորումներ ամնալած, ինչ որ նամակ են օրինակ իմ դեմ պատրաստում, ասում է նախագահին, ասում է դուք գցի, նույնիսկ չեն իմանում, որ նախագահն չի ինձ դուք գցողը, նախագահն չի ինձ նշանակալ, որ դուք գցի, ցավոք սրտի այդքան էլ չէ, հետո ասում է ախորից են վիրավորվել, նախ ես դեզ ասեմ, քաղաքականության մեջ փոխաբերական իմաստով այդ ախորը օգտագործում եւ դուք եք դա ախորը վերածել ձեր քաղաքական տգիտությամբ, ես վերջին նշանակում ասում եմ, ձեր մեջ տղա չկա, որ կարողանա քաղաքականապես դրամաբանականից բացատրի, ինչպես է Իշխանյան Դավիթը 3 հոգանոցը դառնում ազգային ժողովի նախագահ, եւ դուք թքել եք ձեզ քվե տված քաղաքացիների քվերին, ասում իմանաք, թեև պատերազմից հետո սաղ այդ ամեն ինչը լեգիտիմություն կորցրած է, եւ ձեզ մենք հանդուրժում ենք միայն մի պատճառով, որ պետականություն չկործնենք, այդ պետական ինստիտուտն է, իսկ այդ պետական ինստիտուտը դուք եք ախորի վերածում նման պահվածքով։ Ձեզանա ես ներողությունում, ոչ թե ներողություն խնդրում, բարոյական իրավունք ունեմ ես բոլորի նկատմամբ դա ասել, որովհետեւ այնտեղ մարդիկ կան, որ արժանի են, արժանիքներ ունեն, բայց մեծամասն պաշտպան զբունք եք դուք, նույն օրինակ այդ քվեարկությունով, այդ սխմելով դուք ցույց եք տվել, որ ձեզ վստահած քվեները դուք փոշիացրել եք, ու դա անդրադառնալական է, ու իրոք հենց հնարավորությունն ունի այդ ազգային ժողովը պետք է լուծարվի նորմալ է ժողովրդը, նորմալ պենան տեսավ ընկլի պատերազմի ժամանակով է ինչ հրալ, տեսավ ընկ ամսի 19-ին հուչի ստորագրել, որ պատերազմը կանգնի, ինչու չի ստորագրել, որովհետև երեխեքը պահկված են եղել, ոչ թե բանը առաջնագծում կամ պատերազմին մասնակցելու, ստորանդը դա ստորագրել չեն, ես այդ ամեն ինչի երկրորդական է, ես չենք մոռացել, դուք տեղը բերեք ու հանգստացեք, մինչև ձեր փայը ստանաք, հանգստացիք այդ ԱԺԿ դաշնակցություն ազատային, ուղիղ կապ ունեք այս ամեն ինչի մեջ, տարիներով են եք լրաթորների հետ նստած, այդ պատասխանատվություն չեք զգում, ուղղակի ժողովուրդ հանց վիճակում է կիսասով, ծիսկի պատերազմից հետո ձեր վրա ուշադրություն ձեր չի դարձնում, որովհետև դուք մեծամասամբ ձեր պատերազմի ժամանակ շատ վատ եք պահել, շատ վատ եք պահել, ու դրա համար էլ դիտի լեգիտիմություն կցրած պենը կարուցեք, եւ հնարավորությունը շուտ աստուծան այս ճանապարհները պեցանին, կարինք պայմանավորինք ռուսի հետ, ադրբեջանցու հետ, ես իմ ամերիկացու հետ, այդ բերեգավորը ինչ այն տարբեր առաջարկների կա, շուտով դուք իմանաք, աստուծան այդ պրոբլեմը լուծվի, այս սովի հարցը հումանիտար աղետից դուրս կամ այդ վաղտը ցե հարցները լուծելու։ Մենք էլ Ռուբենի մասին եմ ուզում խոսեմ, երեկոյն իր պորտկումը մաթիկ պրոստո տեղյակ չն ուզում տեղյակ բայեմ Ռուբեն Մարտանյան, այդ պա այդ նորոգ է, այդքան է հասկացալ վեր
paron arai caruțional numan anza. Ta cel prostu cel han de paet canal grețal ci ce spahic. Vorem al ce zic pe sunt ciuma, sunt bine ciun tu cum sunt paimanul, n-a tu ci pe divolușic, stăhui, n-a haga, ucini tu cu vâc. Mi-a tharust martuc. Evelea s-a expat de la stăm am bocciuneț față că stinim, ca care a stinili vahna, uneț față cât pe ti. Tu cer capele o stăh, o cut mengel cer uneț față cov. Finanțele huri și vești în penal, mengel ce gau pavanele, ca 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 un sunu cerici. Hețală, chișcam mega verica, e să meni în cime ce cu hcărmea, o dar alt mengel jovot în ta ciobană. Pentru arăș norte, arăș norte, jocul te zidi suia, bă. Să mergi ori dar n-ai sunt cei mici, ieri sunt care tu hotakei te văd, tii ale jocul tin. Cam min, e min dașna ca, e vei hohin kegala, coceian, miznămane, el era în pena asta. Stora grem, ci te îngați că rău ca ne. Pat, tahat, pate, ia zmi, mă nit, asta nu știu stora grelu. Uți zna mannen în vei ara mesti orum. Cu ruben, ca în cohca o tine sunt o cosute din martic să vă cal. Huvel să este ai amen niciun mehavea. Arai pe het mea sin, pazilnic neri. E pe ta ca un țan hamar, ies el cu asumă ei, duha carac nu e ca să-mi duc. Mot ta sa în camțe het handi pe lemeng. Bacon arai că e că e ca un cohcăt. Tu se ega că mă cam nicațați zapise din imus. Ești jovor tinel, Penan, anume în ceaiet, Hakobavan, Kitsem, Hosum, Ievan, Tobare, Cicara, Jovotin, Hrek, Hota, Gerit, Tortie, Cic, Zazvot, Cic, Tobi, Gara, Ue. Cendekin, Hacele, Voroșe, Cic, Tut ce Voroșe, Peti, Stăhu, Peti, Nahaga, Nicam, Cam, Ilextan, Asmen, Bakoyo, Bakoyo, Zero, Ajekanu, Dașnak, Ninci, Peti, Voroșin, Cam, Vitoi, Bani, anume în ceaiet, Cocean, Robert, Ian, Gazaz, Artaruțun, Cusaxun, Ninci, Peti, Voroșin, Stăhu, Peti, Nahaga, Ninci, Ue. Tăhăberec, Uiesc de zasem, de mecin, e sorem, e bana, carthacel. Așa vii la mine, bana, statusul. Amena, realistic nu e martna, mă tațum. Ane că te ți statusul, am ți hană mec verde titărna. Ne vorbesc că e ric pe u porțic vece, schisa sovă ce o urtin, ce ca în haverim octagurzic. Soros ne leptuc o grașnerii mine, loc dezertii papeci, ne vorbesc că e ric pe Toch es pe neris pățenic este ce e het het o vaselim. O aer în umta în aștevela, o hazu știi gozum. În vor uzume în zibili vedronele de azgai în jurul um zilon cu banul, ta e în cărămițe tu. Ești în toa la sam hamuta, în taniconin, pe tcăci. Vas tu ca țana mă pe ce aznaca în tanic ne e tisonic ce zezirci toțul, ce aras ne e în talinia bacuici, parpeneau, namaca poxtanul ne împenă. Cam în Himna dram ne remze partke, ara, hussunu me, hir partkone amna pețuna ceha, mara. Hir problemone amna pețuna ceha. Men keța Arkadia, Baku, în ghidam, Hulan Ashot, pe în Hovaka, Dașnak, ne rim, pe în Hari, meș, cu ceas, ce cozum, e tu, în Mizana, vași. Bă. Așa vi rar, amena toșni tu usmătați, în tiel, în nena e testi și arunac, cu et martkans, o șucă hănin Hovaka. Asta e în Napoli zili. China, tu general martis, China e martis, uians netel abșadisinum. E mânața general ne ine lase, penna, loma, ne mânața canale, keci, tu bako in pendet na steci, ca se ci ca jovot in nevela, va harme canale, ora. Angustaci, ca sunt care, mă, ca scara, ca sovat în jovot, tu cu da stavate ca nu stau în dan. Tu real ne sucuți ralog, e jovot, e sovat în. O porți căci haide, nu-i nici martca, o să mai jovot în stan, tu sunt tamea să ne elevăm. În cane Nicolin de am, tu sunt. El mă tați în ce tu ești că te rănești jovot, în sunt tot o să bomși în tornam. O ia stați în ce Nicolo, Nicolo Hayavari ce mă tați. Nicolo vei Hayavari mă tați, Nicolo, es vă, vei mesroc maștoța aracină stăra e ca les de poroță haica cantile. Link ca el ce, Hayavari mă tați o adrebegen ce ai manul. Mă tați că veți este în ghidam. E prost jovot în noi ți masă mea, în cană mea jovot îmi amintem. Bați, vă rog, martic po eu, nu nume, blogger, am blogger, ai talbere în gunian. Poți în jovot e hotakeri tăhtin. Da, vira vora cana. Vira vora cana, uie să sunt. Concre dies, Средне статистически се панагерци мхлла пе мертана пака са сагор вонаво ингец ев ес реален суку црачум у ту ту туле чум далу вестел мину пенане порци инч вер шехви у веши минен ев ясма интеграция пен инч вер ясма караворуцян нистин парон бабаян цели мисел наман бан чи ел ишкан ес гитем ес ет караворуцян нистин нстац ем ел
ծերից ծեր ու որևէ մեկը ինչ որ ադրբեջանական պասպորտներից չի խոսացել, չգիտեմ որտեղից այդ ինֆորմացիան, միգուցե ես եմ վաստուղել, բայց ասում եմ ուշադրել լսել էի, թե ու այդ տարածում այդ խոսակցությունները, չգիտեմ, ու պատվալում նստած մենք էլ ձեր խոխունցը պատվալներին պահածներ, այդ դուք ինտեգրացիա չի տանում, մուքը ինտեգրացիա տանում, արա խոսցնիկ մեջ ասեմ, սուսերեցիք տեսնակ ինչ է դառնում, մենք ներքին խմորումների հարց չի, աշավի հարաման խելքի բերի այդ մարդկանց, շնորհակալություն այսքանը, ես խնդրում լի լահանդի տետակ մետակել պրամենտարիկ մեկիրիկ, առանցներ ենակ վերասման ներվային վիճակում, բերիկ հանդուր ժողոնիկ ու հանդեպ տեսնակ ինչ այդ, հերթերեմ ու ոտում եք, հարա, տեղել չուն է չինովնիկն եմ մեղավին, նորմալ ձեզ պհեցիք հերթերեմ, լոխել տետի վիճակը մոգ, հասկանում, չարավ ձեր մեջին, հանդուր ժողոնիկ տեսնակ ինչ այդ, շնորհակալություն այսքանը,